ArmAs ընկերության գինիները դարձել են հայկական գինու յուրատեսակ դեսպանը ողջ աշխարհում։ Հատկանշական է, որ 2007 թվականին հիմնված այս ընկերությունը ստեղծել են Ասլանյան ընտանիքը Հայաստանում եւ այն շատ կարճ ժամանակահատվածում արդեն գրավել է ոչ միայն հայերին, նաեւ բազմաթիվ օտարազգիների սերը։ Եվ այսօր ներկայացնում եմ Ասլանյան ընտանիքի ներկայացուցչին, ArmAs ընկերության գործադիր տնօրեն Վիկտորիա Ասլանյանին։ Բարի երեկո, շնորհակալություն հյուրընկալվելու համար և շնորհակալություն շատ համեղ գինիների համար, մենք հասցրեցինք արդեն համտեսել և իսկապես նրանք միջազգային չափանիշներին համապատասխան են և նույնիսկ ավելին կրում են մեր հայրենիքի համն ու հոտը։ Ինչպես է ձեզ հաջողվում ստեղծել այս գինիները, խնդրում եմ ձեր ընկերության մասին առավել մանրամասն սկզբից թերևս։ Հենց սկզբից, սկսել ենք հումքից, ամենակարևոր բանը գինեգործության մեջ, դա հենց հումքն է, խաղողները։ Եվ Հայաստանում Աստու կողմից մեզ տրված է արտակարգ հիասքանչ տեղանք, թե ինչ բարձրության վրա են գտնվում, թե հողի մակարդակը 30 տարբեր տեսակի շերտերի հողեր ունենք, մեծամասնությամբ քարքրոտ, որը որ տալիս են հնարավորություն, որ այդ թթվայնությունը, թարմությունը և նաև որպես բուրմունքները ավելի լավ արտահայտվեն մառանում։ 300 օր արև ունենք, ցուրտ ձմեռներ, շոգ ամառներ, հով ամառվա երեկոներ, որ ամենը նպաստում են որակյալ խաղողներ, որակյալ գինիների նպատակով։ 150 տարվա ընթացքում դժբախտաբար մենք մի քիչ մեր ավանդույթները կորցրել ենք, քանի որ սովետի վաղ որոշվել էր Հայաստանը կանյակ և Վրաստանը գինի։ Համենայն դեպս նույնիսկ կանյակում մենք լավագույններն ենք հանդիսացել, քանի որ հումքը խաղողն է։ Այսօրվա դրությամբ իրոք Հայաստանում վերածնվում է գինեգործության ոլորտը ապրում և մենք պարտորեն այդ ամենը ներկայացնում ենք միջազգային շուկայում և աճեցնում ենք ներքին շուկան։ 2007 թվականին հայրս առաջինն էր մեր ընտանիքից, որ վերադարձավ Հայաստան, մենք բոլորս մոտ 20 տարի ապրել ենք Ամերիկայում, այո, և սկսեց հենց այգիներից ամենադժվար պահը, որովհետև ընտրեց 180 հեկտար, կարելի ասել նույնիսկ անմշակելի հող, որևէ ինֆրաստրուկտուրա չի եղել, էլեկտրագանություն, ոռոգման ջուր, խմելու ջուր, ճանապարհ նույնիսկ։ Որ շրջանում։ Արագածոտն մարզում, Նոր Եդեսիա գյուղն է, կոշ չհասած, և հատուկ այդ տեղ է ընտրվել նախ և առաջ տեղանքի պատճառով, քանի որ արտակարգ էր և կարելի էր տարբեր տեսակի խաղողներ և պտղատու ծառեր այդտեղ տնկել, բայց նաև քանի որ մոտիկ է քաղաքին, որովհետև հենց ի սկզբանե մենք պլանավորել ենք, որ պետք է ագրոտուրիզմը նաև զարգացվի և գինու տուրիզմը, որովհետև երբ որ հյուրեր ենք ունենում, արդեն իսկ հազարավոր հյուրեր ենք ունենում, գալիս են, տեսնում են, վստահություն է ստեղծում նախ և առաջ, որտեղից է հումքը գալիս, տեսնում են գործարանի բաց դռները և նաև հիշողություն են ստեղծում, այդ ամենը միանշանակ իրենք ուզում են հետո մեկ-մեկի հետ կիսել և Հայաստանի գինեգործությունը իհարկե հատկապես երբ որ տուրիզմի ոլորտի հետ ենք այդ ամենը մատուցում, այսպես ասած, միայն դրական արձագանք է ունենում։ Այսինքն սա համապարփակ ծրագիր է, միայն գինեգործությունը զարգացնելով նպատակով չէր, նաև հետագա մասնասնական ունեիք։ Այո, միանշանակ, և դա նաև գինեգործությանն է նպաստում։ Ամենայն դեպս այս ոլորտի հաջողությունը ոչ միայն գինեգործության հետ է և ոչ միայն տուրիզմի հետ է, բայց ավելի կարևոր մեր երկրի համար հենց գյուղատնտեսության զարգացմանն է նպաստում։ Եվ ոչ միայն տալիս է առիթ, որ գյուղացիները իրենց հողերը մշակեն և մեծ գործարանները գնեն, բայց նաև կարողանանք հանդիսանալ միջազգային շուկայում և ցույց տանք մեր Հայաստանի մրգերի, ոչ միայն խաղողի, բայց մրգերի և բանջարեղենների նաև համն ու հոտը։ Ձեր գինի ստեղծելիս կներեք, դուք նաև թերևս օգտվում եք ավանդույթներից հայկական գինեգործության, որ հետ է գնում 6000 տարի առաջ, և որքան տեղյակ եմ, ձեր պապիկն էլ գինեգործ է եղել, այ դուք համբանաբար համատեղում եք հինը նորով, կասեք մի փոքր գաղտնիք կբացահայտեք մեր եթերում, որն է ձեր առանձնահատկությունը։ Իմ պապայիս պապիկն է եղել մեր ընտանիքի առաջին գինեգործը, և ինչպես ընտանիքում ենք վերածնում, այսպես ասած, գինեգործության ապրում, նաև երկրում է այսօրվա դրությամբ կատարվում։ Իհարկե, ավանդական մասեր կան մեր կազմակերպությունում, հատկապես այգիների հետ կապված և բնականաբար մեր այս ամենիչը, որ ժառանգել ենք,
պատմում ենք, ներկայացնում ենք եւ ոգեավորում ենք, բայց գործարանը ամբողջությամբ լավագույն ժամանակակից եւ բոլոր միջազգային չափանիշներին համապատասխանով գործարան է։ Ամբողջությամբ իտալացիներն են կառուցել 4 տարվա ընթացքում 35 հոգի հենց մեր այգիներում դե տարածքում են ապրել 2 տարի շինարարության եւ 2 տարի տրեյնինգներ մեր երիտասարդ գինեգործներին, նույնիսկ մեր այգեգործներին, որպես կարողանանք նաեւ միջազգային շուկայում ճիշտ հանդիսանալ։ Ասեմ, հրաշք է գինին, ոնց որ յուրաքանչյուր արվեստ, բայց ոչ միայն այս գինու հրաշքն է մեզ գրավում, բայց երբ որ գիտենք եւ տեսնում ենք ինչ դրական արձագանք է ունենում ոչ միայն երկրում, բայց հենց անհատ մարդկանց կյանքում, եւ կարող ենք բարձր պահել մեր երկրի պատիվը եւ այդ պատմությունը, որ իրոք մենք ունենք, որ ուրիշ երկրներ փորձում են լեգենդներով պատմել մեր մոտ իրականությունը։ Մենք exactly, մենք ունենք աշխարհի ամենահին գինու գործարանը, 6100 տարեկան, 2007 թվականներ հայտնաբերվել, ունենք աշխարհի ամենահին սորտերը եւ մեր մոտ ամբողջությամբ հայկական ավանդական սորտեր են, եւ ոչ միայն վայրի խաղողը, բայց նաեւ այդ Vitis vinifera խաղողը հենց Հայաստանում է։ Եվ արդյոք այդ միջազգային հարությունը այդ համը կարողանում է արագընկալել եւ գնահատել։ Ինչպես նշեցի, քանի որ հենց խաղողի մեր շրջանում է ստեղծվել, վայրինել, կուլտիվացվածնել եւ հետո գնացել է տարբեր երկրներ, հիմնական սորտերը կարող են գտնել իրանց ժառանգություն հայկական սորտերի հետ։ Օրինակ, Արենի խաղողը ԴՆԿ-ով, DNA-ով ապացուցված է, որ Pinot Noir-ի առաջնորդն է։ Շատ հետաքրքիր բացահայտում է։ Եվ բոլոր հայերը պետք է մնացածին դա պատմեն։ Ես ինքս բնականաբար, ինչ եւ շատ տարբեր արդյունք ենք ունենում, պատմում ենք հպարտորեն։ Կանգունը Chardonnay-ի առաջնորդներից է։ Եվ որպես առաջին գինեգործ են ունեցել ենք նաեւ շատ հարուստ շուկա։ Միջազգային մենք արտահանել ենք 8-րդ դար մինչև Քրիստոս նույնիսկ, եւ այդ ամենը գրած կա։ Օրինակ հույն պատմաբանները Herodotus, Strabo, Xenophon պատմում են, որովհետեւ էլի եմ ասում, հումքը միշտ ունեցել ենք ամենակարևոր բանը գինեգործության մեջ։ So, երբ որ հումքը կա, արևը կա եւ հայկական արևը, հայկական մայր հողին, արևի շողին, գինի պարգևող հայոց խաղողին։ Օրինակ, ընդհատը մրցույցը կարճատև դա թեթեթո վերադառնանք, մնացեք մեզ հետ։ Այսօր Ասպայզի եթերում հյուրընկալել եմ ArmAs գինոգործարանի տնօրեն Վիկտորիա Ասլանյանին եւ սիրով շարունակում եմ զրույցս։ Վիկտորիա, ցանկանայի մի քիչ ավելի մանրամասն պատմեիք ձեր նախորոշման մասին, երկար տարիներ բնակվելով Միացյալ Նահանգներում, ինչու ձեզ մղեց վերադառնալ Հայաստան եւ ինչպես դուք միացաք այս գործին եւ ինչ եք այսօր անում։ Այսինքն, ինչպես նշեցի, առաջինը հայրս էր 2007 թվականին եւ ամիջապես սկսեց այս 180 հեկտար հողը մշակել։ 2008-ին, երբ որ վերադարձանք Հայաստան ուղակի տեսնելու եւ ճիշտ ասած տղայիս կնքելու համար, տեսանք ինչ է արել հայրս միայն իր հսկողության տակ, իհարկե 400 գյուղացու հետ միմյանց, բայց ամբողջությամբ այս տարածքը մի հրաշք էր։ Հրաշք է ստացել։ Իրոք ոգեշնչվեցինք եւ ասեցինք՝ միանշանակ մենք ուզում ենք այս ամենի մեջ մասնակցել։ Դեռևս միայն այգիներն էին այդ պահին։ Ինչ գործառույթներ եք այսօր իրականացնում։ Դե տնորենն եմ, ու նշանակում է ամեն ինչ, բնականաբար։ Իհարկե։ Խաղողի բորդը տնկելուց։ Իհարկե։ Բայց շատ ուրախ եմ, որ ունեմ արտակարգ թիմ եւ ամեն օր իր հետ, իրանց հետ միմյանց աճում ենք։ Աճում ենք, սովորում ենք եւ գինինել այնպեսի բանը, որ երբեք ուսումը չի դադարում, բայց շատ ուրախ ենք, որ ունեցել ենք լավագույն ուսուցիչներին, թե գինեգործներ, թե այգեգործներ, թե տեխնիկայի կողմից, եւ իրոք մեծ-մեծ քայլեր ենք իրար հետ միմյանց անում առաջ։ So 2010 թվականին սկսեցինք գործարանի կառուցելը, եւ կարելի ասել օր ու գիշեր այնտեղ էինք տարիներ շարունակ, բայց շատ հետաքրքիր էր բնականաբար եւ հսկա արտակարգ մի բան ենք ստեղծել, իրոք կարելի է համարել աշխարհի մակարդակով լավագույն 5% մեջ այդ տենց գործարան ունենք, եւ հպարտորեն ասում եմ, դա մերն է, մեր հայերինն է, եւ բոլորինս է, եւ հպարտությունը դուք եք մեզ տվել, եք այդ հնարավորությունը հպարտանալու նաեւ։
իրոք ոգևորիչ է, որովհետև նաև տեսնում ենք, թե երբ որ երիտասարդները առիթ են ստանում զարգացնելու եւ զարգանալու, իրենք դա օգտագործում են եւ բնականաբար նաեւ ներդրում են կատարում մեր բոլորիս գործի մեջ։ Հետո դուք նաեւ ստեղծել եք աշխատատեղեր, այսպիսով նպաստելով նաեւ տնտեսության զարգացմանը եւ ձեր հերական նպատակների մեջ է նաեւ, ինչպես նշեցիք, զբոսաշրջության ընդհանրապես զարգացումը, թերևս նաեւ աստյուղի միջոցով եւ այս ուղությամբ ինչ աշխատանքներ են տարվում։ Ունենք հյուրանոցային համալիր, փոքրիկ 9 սենյակ, բուտիկ հոթել, այսպես ասած, բայց նաեւ հսկա համտեսի սրա, մինչև 150 հոգի հյուր կարող ենք հյուրընկալել եւ ունենք շատ հետաքրքիր տուր պրոգրամա։ Մոտ 3 ժամ է տևում եւ սկսում ենք այգիներից, այսինքն խաղողի ճանապարհը դեպի գավաթ։ Սկսում ենք այգիներից, հետո գործարանում, մառանում եւ հետո համտեսի սրամ եւ ներկայացնում ենք ավանդույթները, նորությունները եւ բոլոր գինու տարբեր սորտերը, խաղողի սորտերը։ Բնականաբար ինֆորմացվում են, բայց նաև ոգևորվում են, հատկապես քանի որ տեղանքը իրոք շքեղ է եւ մասսիսարն էլ հենց մեր համտեսի սրայի պատշգամբից հիասքանչ ձևով երևում է եւ նաև ունենք երեխաների համար տարբեր զբաղմունքներ, որ ամբողջ ընտանիքով կարելի է գալ եւ արտակարգ ժամանակ անցկացնել։ Այսինքն համապարփակ համալիր։ 110 հեկտար հիմնված խաղողի այգիներ, 40 հեկտար պտղատու ծառեր, որի բոլոր համն ու հոտները հողի միջոցով տեղափոխվում է վազերին։ Ունենք հյուրանոցը, համտեսի սրահը եւ կառուցում ենք լիճ, որտեղ կլինի ծկնաբոսություն, ферма, ջերմոցներ, հանրակացարան, մի խոսքով մի փոքրիկ փոքրիկ քաղաք։ Այո։ Շատ լավ, իսկ եթե ցանկացողներ լինեն այսպես մասնակցելու ձեր համտեսին եւ թերևս շորջելու ձեր այգիներով, ինչպես կարող են մեր հարուստատողները armas.am կամ armaswines.com։ Եվ նախապես պետք է արձանագրվել, թե այո, իհարկե, որտեղ ամեն ինչ մենք անում ենք custom of ones կուզի։ Բայց իհարկե նախորոք եթե զանգահարեն կամ email-ով կարելի է այդ ամենը կազմակերպել։ Շատ լավ, այսինքն բոլոր միջազգային չափանիշներին համապատասխան։ Շատ լավ, շնորհակալություն, անցնենք հաջորդ փուլին թերևս։ Դուք Armas-ը բազմաթիվ հեղինակային մրցանակներ է շահել շատ կարճ ժամանակահատվածում եւ սա իսկ կապած զարմանալու առիթ է տալիս։ Այ ինչպես է ձեզ հաջողվել գրավել ամբողջ աշխարհի ուշադրությունը։ Որակ։ Մենք անում ենք ամեն ինչ, ինչ որ կարող ենք լավագույն կերպով եւ միշտ մեր ուշադրությունը նախ եւ առաջ հենց որակի մասին է եւ իհարկե գինին նաեւ նորություն է ներկայացնում միջազգային շուկայում ավանդական մեր հայկական սորտերը, որը իրոք շատ յուրահատուկ են եւ այսօրվա դրությամբ քանի որ միջազգային համտես քիմքին նաեւ համապատասխանում են պատրաստման ձևով եւ այլն, հետաքրքրություն կա, հետաքրություն կա նաեւ քանի որ ունենք the old world of wine and new world, հին աշխարհը, նոր աշխարհը, բայց Հայաստանում սա պատմական աշխարհն է եւ մեծ հետաքրքրություն կա միջազգային շուկայում, որովհետեւ միշտ նոր լավ, այսինքն արդյունք է ավանդական եւ 22 հատ միջազգային մրցանակ ենք հաղթել, որից 7-ը հաղթել ենք Decanter World Wine Awards-ից Լոնդոնում, աշխարհի ամենաճանաչված, ամենահարգի եւ ամենամեծ գինու մրցանակներ են, որը իհարկե ոգևորիչ է, հատկապես քանի որ բարձր գնային սեգմենտերում ենք նաեւ մրցակցում։ Մեծ հետաքրություն կա երկրի հետ կապված, օրինակ նայեք ոչ չիլին, ընդամենը 20 տարվա ընթացքում ինչ ճակատագիր ունեցավ արտակարգ, South American Wines, Napa Valley։ Մենք կարող ենք դառնալ այդ առաջնական երկրների թվում շատ շուտով տեղ գրավել։ Ձեզ ունենք այդ ներուժը։ Միանշանակ ունենք եւ ամեն ինչ ունենք դա անելու համար։ Ասեմ ձեզ, մի արտակարգ քաջելի կին էր մեր մոտ այցելել եւ Հայաստան բազմաթիվ անգամներ նա տնորենում է աշխարհի ամնահին գինու համասարանը, գինեգործության համասարանը, Ունիվերսիտա Սուզլարուս, Ֆրանսիայում։ Եվ ինքը իր խոսքերն են այսօրվա դրությամբ social media եւ այլն, կարելի է Հայաստան այն լեգենդա, այն պատմությունը, որ ունի եւ այսօրվա դրությամբ այն որակը, որ արտադրում է, կարող է անի 20 տարվա ընթացքում այն ինչ որ ֆրանսիան արեց 800։ Եվ ես ամբողջությամբ կիսում եմ իր միտքը, որտեղ ամեն ինչ ունենք, ուղղակի պետք է գովազդել։ Պետք է գովազդել եւ յուրաքանչյուր հայ իր դերը կարող է կատարել, որ յուրաքանչյուր տեղի որ մտնում եք, ուղղակի հարցրեք հայկական գինի ունեք, որովհետեւ պահանջարկ է։ Այս դեպքում Armas գինիները։ Իհարկե ուրախանանք, որովհետեւ
բնականաբար մեծ ջանքեր են այս ամեն ինչի համար արտադրելու եւ որակ ստեղծելու համար, համենայն դեպս կարեւորը որ հայկական գինիները ճանաչվեն միջազգային շուկայում եւ մենք պետք է նախ եւ առաջ ճանաչվենք որպես գինեգործական երկիր։ Եվ հետո բնականաբար բոլորս էլ մեր կազմակերպությունները իրենց տեղը կունենան շուկայում։ Միջազգային շուկան այնքան մեծ է, որ բոլորս մեր տեղը վստակ ունենանք, բայց եթե ուզում ենք հաջողությունների հասնենք, պետք է բոլորս հաջողությունների հասնենք, պետք է բոլորս լավ որակ ապահովենք եւ պետք է բոլորս իրար պատիվը բարձր պահենք եւ ներկայացնենք համատեղ ուժերը։ Միանշանակ։ Շատ լավ, գինեգործության, հայկական գինեգործության վերածննդի մասին քիչ հետո կարճատև դեթալից։ Մնացեք մեզ հետ։ Ասպարեզն է։ Հաստանում արտադրվող արմաս գինիները շատ կարճ ժամանակահատվածում հասցրել են գրավել ողջ աշխարհի ուշադրությունը եւ դառնալ յուրատեսակ դեսպան եւ այսօր իմ հյուրն է այս ընկերության տնօրեն Վիկտորիա Ասլանյանը, սիրով շարունակում եմ զրույցս։ Վիկտորիա, դուք գին եք եւ զբաղվեցիք այս գործով, կոտրելով նաեւ շատ կարծրատիպեր, հա, լինելով այդ դժվար չէր ձեզ լինել այն առաջնորդը, որը նաև գինեգործության Հայաստանի կամ հայկական գինեգործության վերածննդի բաղկացուցիչ մասն է կազմում։ Բնականաբար ես այդ ամեն ինչը շատ մեծ հաճույքով եմ անում եւ դրական էներգիայով եւ հասկանալով ինչ մեծ պատասխանատվություն է այստեղ, որտեղ սա ոչ միայն մեր գործարանի հետ է կապված, բայց նաեւ այդ բոլոր եւ մեծ անձնակազմը, որ մենք ունենք եւ նաեւ այդ պոտենցիալը, որ աճեցնել շուկան։ Համենայն դեպս բնականաբար այդ հարցը ինձ հաճախ են տալիս, ասեմ կարևոր է միայն ինքդ քո մտքում։ Իրականության մեջ այդքան էլ էական չի, որովհետև վերջը վերջո որակը որակ է, գործը իր համար է խոսում։ Եվ ոչ մեկ շուկայում, երբ որ մարքեթում են, այսպես ասած, չգիտեն, եթե այս գործարանի տնօրենը կին է, թե տղամարդը կին է, գինին իր համար է խոսում։ Տեսնեք, քանի որ մենք երկուսով ենք այստեղ ասել, որ գինը ամեն դեպքում իր այսպես հպումով նաև ավելացնում է որոշակի առանձնահատկություն գինիների, արմասը հայտնի է տարբեր հյուրերի, հա, հյուրընկալությամբ, կպատմեք այս մասին, ովքեր են եղել ձեր գինեգործական ընկերությունում։ Իհարկե մեր համար բոլոր հյուրերն էլ կարևոր են, ամենայն դեպս բնականաբար ոգևորիչ է, երբ որ ունենում ենք հայտնի մարդիկ, ճանաչված մարդիկ, որ հետո այդ ամենը լուսաբանվում է, արձագանքվում է, օրինակ Վահե Բերբերյանը, Վահիկ Փիրհամզեյը, Հրանտ Թոխացյանը, Bridget Brink, US Deputy Secretary of State, մեծ պատիվ էր բնականաբար, բազմաթիվ ambassador-ներ, մոտ երկու շաբաթ առաջ Jacqueline Bisset, հայտ դերասանուհի Jacqueline Bisset-ը, Զորի Բալայանը, շատ տարբեր գինեգործներ, տարբեր երկրներից դեսպաններ եւ այսինքն դարձել նաեւ յուրատեսակ ակումբ, որտեղ հյուրընկալում է արվեստագետների եւ այլ հայտնի մարդկանց եւ այ իրանց արձագանքը ինչպիսին է։ Դրական, միանշանակ դրական եւ շատ ուրախ ենք, որ կարողանում ենք նման մարդկանց հետ ծանոթանալ եւ իրենք էլ իրենց հերթին սկսում են խոսել Հայաստանի այս գինեգործության վերածնունդի մասին։ Շատ լավ, ես առաջարկում եմ դիտել մի տեսանյութ, որտեղ մենք կտեսնենք ձեր նշված, հա, Jacqueline Bisset-ի տպավորությունները ձեր գործարանից, խնդրեմ։ Արմաս գինեգործական համալիրում իրեն հատուկ նազանքով շրջում է համաշխարհային կինոյի աստղը։ Jacqueline Bisset-ը մի պահ կանգ առավ պատշգամբում ու հայացքը սառեց գեղատեսիլ խաղողի ու պատղատու այգիներին։ Դերասանուհու ճանաչողական այցը սկսվում է Արմասի ընտանիքի անկեղծությամբ։ Այստեղ հպարտությամբ պատմում են կալվածքի հին ու բարի օրերից ու նոր ձեռքբերումներից։ Գինու կոնյակի գործարանում զբոսնելիս Jacqueline Bisset-ը զարմանքով է նայում շուրջը։ Բացահայտում է տեխնոլոգիաների ու տակառով հնեցման դարավոր ավանդույթի գաղտնիքները։ Հենց տակառից արմասի նոր տեսակի համտեսանելու պատիվն իրենն է, ասում է, անհավանական է։ Այստեղ եղել է Jacqueline Bisset-ը։ Տակառների վրա գրված հազարավոր մակագրությունների կողքին էլ հայտնվում է հենց նրա ստորագրությունը։
I listened with great fascination to this. Յացմունքով լսում էի այս գեղեցիկ կնոջ Վիկտորիային, ով մեզ պատմում էր հաջողության պատմության մասին, տոկունության, եռանդի, քաջության, խիզախության մասին։ Խաղողի այգիներում եղել եմ Ֆրանսիայում, սակայն չեմ հանդիպել այս տեսակ ուժի տերանձնավորության։ Նա ցանկանում է կրկնապատկել այն, ինչ այստեղ կա, և անշուշտ կկրկնապատկի։ Կանվան էի դա ոգու մղում, որը կապվում է այս վայրի հետ, բավական ֆենոմենալ է։ Դերասանուհին ականատեսը դարձավ հայկական խաղողի ճանապարհին, այգուց մինչև գինու գավաթ։ Համտեսի սրահում ամփոփվում է ճանաչողական այցը, բիբլիական Արարատի տեսարանով ու բոլոր տեսակավոր գինիներով։ Հայերենով ցավոք չեմ կարող արտահայտել սա, սակայն շատ-շատ հետաքրքիր օր ունեցա։ 8 տեսակի գինի փորձեցինք, այնքան էլ գիտակ չեմ, սակայն մասնավորապես երկուսը շատ հավանեցի, գինին արկած է, բայց այն, ինչ ինձ դուր եկավ Հայաստանում, մարդկանց ջերմությունն է, կարճ ասած հիասքան ճամփորդություն է։ Այդ ամենը կմնա ինձ հետ, ով գիտի նորից կայցելեմ թե ոչ։ Շատ հաճելի էր, մեզ լավ հյուրընկալեցին։ Լոս Անջելեսում ապրող շատ հայերի գիտեմ, նրանց հետ խոսելու շատ բան կունենամ, երբ հանդիպենք։ Ամեն հյուր արմասում դառնում է ընտանիքի անդամ, նրանց արմացնում են իրականությամբ, գինեգործության, կոնյակագործության, այգեգործության ոլորտի մշակույթի ու ժառանգության մասին ապացույցներով։ Պատմությունը, որ մենք ունենք, որ իրականություն է, ոչ միայն բիբլիական լեգենդն է, այսպես ասած, նոանտապանի, բայց նաև այսօրվա դրությամբ ունենք ապացույցներ, որ առաջի գինեգործներն ենք, առաջի այգեգործներն ենք և արտակարգ որակ ենք ապահովել և կարող ենք այսօրվա դրությամբ նույն ձևով անել և մի բան էլ ավել նույնիսկ։ Այդ ամենը ուղղակի պետք է ճիշտ ձևով մատուցվի և ճիշտ promotion, այսպես ասած, ճիշտ ներկայացվի։ Մենք հենց Արմասում փորձում ենք, որ դա տուրիզմի ոլորտը զարգացնելով, ագրոտուրիզմ, գինոտուրիզմ, որպես կարողանանք առիթ ունենալ, այդ ամենը ճիշտ ներկայացնենք, ոգևորենք, և երբ որ հյուրեր են ունենում, գալիս են, տեսնում են, վստահություն է ստեղծվում, թե որտեղից են խաղողները գալի, հումքը, և ինչ բաց դռներ են մեր գործանում, որակը, մաքրությունը, և նաև երբ որ իրանք հիշողություն են այստեղ ստեղծում։ Ոսկե Ծիրան միջազգային 13-րդ կինո փառատոնի հյուրերը եւս Արմասում են։ Փառատոնային շաբաթվա ավարտը նշում են հաճելի միջավայրում ու մի գավաթ անմահական գինով։ Ամեն ինչ լավ, միմյանց հետ պետք է կապված լինի, ոչ միայն լավ գինի, լավ փառատոնը, լավ մարդիկ, լավ հյուրերը, այդ ամենը կազմում է այն, ինչ անհրաժեշտ է ցանկացած մարդուն, կարծում եմ։ Գիտեն այդ հիմնադիրները, ովքեր ստեղծել են սա, ավելին ասեմ, նույնիսկ համտեսեցի իրենց գինին ու շշմելու շատ համեղ գինի է։ Ծիրանային երկրից կինոփառատոնի հյուրերը կհեռանան տպավորված հայկական կինոյից, համեմված հայկական գինու արփեցնող բույրով։ Ասպայզն է և շարունակում եմ զրույցս Արմազ գինոգործարանի տնօրեն Վիկտորիա Ասլանյանի հետ։ Վիկտորիա, դուք այսօր ներկայացրել եք մեր տաղավարում մի քանի գինիներ, խնդրում եմ ավելի մանրամասն պատմեք, ինչ գինիներ են իրենք, ինչ խաղաց են պատրաստված և շատ գեղեցիկ այսպես վերտարությամբ հայկական տառերն են, արդյոք հենց այսպես են ներկայացվում ամերիկյան և միջազգային շուկայում։ Այո, ինչպես նշեցի, ամբողջությամբ հայկական ավանդական սորտեր են, հիմնականում կանգուն, ոսկեհատ, կարմրահյութ, արենի սորտերն են։ Արդեն իսկ ունենք 8 տեսականի, 7 անապակ գինիներ և մեկ հատ էլ սպիտակ կիսաքաղցր, բոլորն էլ բազմաթիվ մրցանակներ են շահել, ինչպես նշեցի, և ասեմ, արձականք ենք ստանում, շատ դրական մեր պիտակների համար, քանի որ որոշել ենք օգտագործել թռչնակիրը, հենց Հայաստանի արվեստի ոսկե դարից 5-րդ դարը, թռչնակիր դարերով ենք Արմասը գրել, և նաև այստեղ խաչքարի մի նախշ է, որպես առաջին քրիստոնյաները, և յուրաքանչյուր մարդ, որ Արմաս կետե եմ այցելում, այդ ամենը նաև ոչ միայն գինեգործության մասին, բայց նաև արվեստի կրոնի մասին պատմում ենք, որտև արտակարգ առիթ է ևս մի բան մեր մշակույթից, պատմությունից, մշակույթից ներկայացնելու աշխարհին։ Եվ ասեն, այս հայատար
պիտակներով են ներկայացվում միջազգային։ Այո, շուտով ունենալու ենք մի քիչ ավելի, որպես անգլերեն ավելի մեծ լինի, մյուս պարտիան, այսպես ասած, երբ որ կներմուծվի, մի քիչ տարբեր կլինի, բայց վստահ եմ կճանաչեք եւ հույսով եմ կարելի նաեւ գնել մեր distributor-ի միջոցով Harold Jordan Amexim կազմակերպությունն է եւ ներկայություն ունենք John Supermarket-ներում, Remedy Liquor, Mission Liquor, House of Liquor եւ այլ տեղեր, բայց իհարկե բոլորին, բոլոր մեր գինեգործներին մեծ առավելություն կլինի, եթե յուրաքանչյուր ռեստորան, կաֆե, խանութ մտնելուց խնդրեք, հարցրեք հայկական գինիների մասին, որտեղ որպեսի մենք հետո կարողանանք այդ շուկաներում գտնվենք։ Այսօրվա դրությամբ ոչ միայն Լոս Անջելեսում ունենք, շուտով կունենանք նաև East Coast-ում, նաև Եվրոպայում կայքի միջոցով կարելի է նաև գնել, Տոկիո ենք նույնիսկ ուղարկել, Մոնտրեալում ենք ուղարկել, եւ սա ընդամենը սկիզբն է։ Ես ցանկանում եմ շատ ավելի մեծ հաջողություններ եւ ես դիտեցի տեսանյութերից մեկը, որտեղ ներկայացնում էիք մեր գինիները եւ ոչ միայն գինիները, փաստորեն գիների հետ միասին դուք նաեւ հյուրատեսակ դեսպան եք, դուք ինքներդ երբ ներկայացնում եք մեր պատմությունը, մշակույթը եւ գինեգործության ավանդույթները, պատմեք, խնդրեմ, որտեղ եք եղել եւ որտեղ եք ներկայացրել։ Այսինքն բազմաթիվ արդյունքներ եմ ունեցել, օրինակ Ստրասբուրգում այդ Council of Europe ներկայացրեցի Հայաստանի The Viticulture of Armenia World Wine Symposium Lake Como Իտալիայում, գինու Դավոսն է, այսպես ասած, որտեղ որ մեր ջանքերի շնորհիվ Հայաստանը ուներ պատվու տեղը եւ ArmAs գինիներն էլ առանձնահատուկ ներկայացվեցին, մեծ պատիվ էր, քանի որ նաեւ այնտեղ օրինակ Prince Ned Luxembourg-ի որ շատ Բրիոնը իր գինիներն են նաև ներկայացնում եւ այլ ժորնալիստներ եւ գինու սիրահարներ, այսօր մեծ արձագանք դա ունեցավ։ Բազմաթիվ էքսպոներ, օրինակ Դուզելդորֆում ամենամեծ եվրոպայի գինեների էքսպոնա, Pro Wine, Ino Expo Պոլշայում, Prague Expo Ֆրանսիայում, Մոսկվայում, Ֆրանսիայում ելենք տարբեր կազմակերպել ենք տարբեր միջոցառումներ, Իտալիայում բազմաթիվ անգամներ, Կանադայում էլ են կարել, Մոնտրեալ քաղաքում, Լոս Անջելեսում բնականաբար եւ որտեղ որ մեր գինիները արտահանում են, այսպես ասած, ես իրենց հետևից գնում եմ, բայց ոչ միայն գինիները, նաեւ օրինակ Բերլինում ቱրիզմի կոնֆերենսին հայկական գինիները առիթ ունեցա ներկայացնելու եւ Հայաստանի գինու ቱրիզմի մասին, որը շատ կարեւոր է եւ աճում է այսօրվա դրությամբ շատ արագ տեմպերով եւ այն մարդիկ, որ Հայաստան բազմաթիվ անգամ այցելել են, եւս մեկ պատճառ ունեն, լավ պատճառ ունեն, որ կարող են գալ տեսնել բազմաթիվ գինու գործարաններ, այգիները եւ իրոք շատ յուրահատուկ experience-ը իրենց սպասում, շատ ժամանցացք։ Շատ լավ։ Իսկ եթե անդրադառնանք կրկին, հա, հայկական արտադրությանը, խմի կոնկրետ կոնյակ եւ գինի։ Կոնյակը շատ հայտնի է ամբողջ աշխարհում եւ այլն։ Իսկ գինին երբ կկարողանա, ասենք, դառնալ համահավասարվել կոնյակի հեղինակությունը ձեռք բերել։ Իմ կարծիքով կարելի է նույնիսկ գերազանցել եւ այդ ամենը մեր բոլորից է կախված։ Ինչքան մենք պահանջարկը ստեղծենք շուկայում, որովհետեւ մենք նոր շուկա ենք ստեղծում, որակյալ հայկական գինիներ, բայց մեծ արձագանք ունենա մեր տնտեսության վրա։ Դրա համար շատ լուրջ պետք է այդ դրան մնա մոտենալ բնականաբար եւ ամեն մեկս կարող ենք մեր դերը խաղալ, թե պատմելով, թե գնելով, թե հարցնելով, բայց պետք է այդ գովազդը անձնական բոլորիս կողմից լինի, որովհետեւ իրոք մեծ-մեծ օգնություն կլինի դա Հայաստանի համար, որովհետև կապված է գյուղացիներից սկսված, արտահանումից վերջացրած եւ մեր ավանդույթներն էլ օգտագործել, մեր պատմությունն էլ պատմել, իրոք արվեստ է եւ մեծ-մեծ հաջողությունների մենք բոլորս կարող ենք հասնել համատեղ ջանքերով։ Այո, դուք ստեղծել եք կարևորը որակը եւ ներկայացրել եք, մնում է մենք տարածենք մեծ սիրով։ Եվ մեր հաղորդումը մոտենում է ավարտին, կցանկանայի եւս ասպիսի մի հարց։ Դուք ստեղծել եք գինու գործարան եւ հերակա տեսլականով շարունակելու ձեր գործունեությունը, այ կարող ենք մեզ մի քիչ պատմել ձեր ծրագրերի մասին արդեն հետագա։ Դե միանշանակ ուզում ենք բազմաթիվ շուկաներում, տարբեր երկրներում, որ տարբեր հայկական գինները հասանելի լինեն։ Մենք նաև կանյակ ենք արտադրում, համենայն դեպս դեռևս հնեցման փուլում է, 2.5 տարեկան է, տարի ու կես անց կունենանք մեր առաջին 5 աստղանի 5 տարեկան կանյակը, եւ ապագայում կուզենանք նաև չիր, սոկ, մուրաբա
որևէ գյուղատնտեսության հետ կապված ծրագիր, որովհետև մեծ առիթներ ունենք եւ կարող ենք նաեւ կողքի բոլոր գյուղացիների մրգերը մթերենք եւ բնականաբար դա իրենց համար եւ մեր բոլորի համար շատ կարեւոր է։ Սա հաջողության պատմություն է, հա, ձեր պատմությունը շատ կարճ ժամանակում ստեղծել նման, հա, մի ընկերություն եւ աշխատատեղեր ապավել, մասնակցել տնտեսության զարգացմանը։ Քսանկանային ձեր խորհուրդը կամ ձեր կարծիքը Հայաստանում առկա հնարավորությունների մասին նաեւ։ Շատ մեծ հնարավորություններ կան եւ մենք շատ ուրախանում ենք, ողջունում ենք, երբ որ տեսնում ենք ինչ կան, նաեւ մարդիկ վերադառնում են եւ վերադարձող մարդկանց համար կան բազմաթիվ կազմակերպություններ, օրինակ AGBU, Repat Armenia, Birthright, One Armenia, շատ տարբեր կազմակերպություններ կան եւ մարդիկ կան, որ կարող են այդ ամենը թյուրունացնել։ Եվ իրոք մեծ հնարավորություններ կան եւ յուրաքանչյուր երկրում, յուրաքանչյուր տեղ որևէ մի բան ստեղծել, դա բնականաբար իր դժվարությունները ունի, բայց ինչու ոչ մեր երկրում։ Եվ հնարավոր է, եւ դուք ձեր օրինակով եք ապացուցել դա, եւ ցանկանալի ձեր վերջին կոչը մեր հերոսային տղաներին։ Support the renaissance of Armenian wine. Գովազդեք Հայաստանի գինեգործության վերածնունդը։ Շատ շնորհակալություն, մենք անպայման կմասնակցենք այդ ձեր կհետևենք ձեր կարգախոսին եւ ձեզ ցանկանում ենք հաջողություններ, մենք էլ կլինենք ձեր հաջողություն հասնելու այդ մասնակիցներից մեկը։ Ձեզ ցանկանում եմ կրկին եւ կրկին նորանոր հաջողություններ եւ հրաժեշտ եմ տալիս։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստատեսողներ, խմեք Արմազ գինու գործարանի գինիները եւ կզգաք հայրենիքի բույրը։